ինչ կասեք այսօրվա մասին, Դաշնակցության 135-ամյակի մասին, կուսակցության դերը հայ ժողովրդի պատմության Ինչ մեջ։ կարող եմ ասել, շնորհավորում եմ Դաշնակցությանը ու նաև գիտեք ինչ, մի քիչ շոյուված է զգում, որ քո երկրում, որը նոր անկախություն ունի, բայց կա կուսակցություն, որը 135 տարեկան է։ Դա ոնց որ թե մնայունության բան։ Հարգելի ներկաներ, միջոցառումը մեկնարկելու համար խնդրում ենք բոլորին զբաղեցնել իրենց տեղերը։ Իսկ ինչ վերաբերում է գործունեությանը, եւ քննադատելու բան ունեմ, եւ ոգևորվելու բան էլ ունեմ, այդտեղ հիմա չխոսացնենք, շատ խոսակցություն կա, եւ ոգևորիչ եւ հիասթափեցնող։ Ինչպես եւ ցանկացած կառույցի, ցանկացած մարդու, ցանկացած Բայց անկեղծ շնորհավորում եմ, իրանք կրում են ազգային գաղափարը, որը այս պահերին հիմա ավելի կարևոր է, քան երբևիցե եղել։ Շնորհակալություն։ Պարոն Թևանյան, դուք բան ունեք ավելացնելու։ Ես շնորհավորում եմ Դաշնակցության 135-ամյակի կապակցությամբ, դիմագիծ եւ հստակ դիրքորոշում ունեցող քաղաքական ուժ է, ազգային ուժ է։ Այսօր ոչ միայն Դաշնակցության, այլ նաև բոլորիս խնդիրն է միասնական ջանքերով փոխել այս իրավիճակը։ Մնացածը արդեն հետագայի խոսելիք հարց է։ Շնորհակալություն։